քանի փաստ Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության մասին։ Որ երկրներն են անդամակցում Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպությանը, որոնք են նրա նպատակները եւ առաջնահերթությունները։ Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպությունը տարածաշրջանային գործակցության ձևաչափ է։ Այն կենտրոնանում է բազմակողմ քաղաքական եւ տնտեսական նախաձեռնությունների վրա, որոնք ուղղված են Սևծովյան տարածաշրջանում համագործակցության, խաղաղության, կայունության եւ բարգավաճման խթանմանը։ Խորհրդային միության փլուզումից հետո կար համընդհանուր ընկալում, որ բնական ռեսուրսներով հարուստ եւ առևտրային ռազմավարական նշանակություն ունեցող Սևծովյան տարածաշրջանը ունի մեծ տնտեսական ներուժ, որի իրացման համար անհրաժեշտ է ստեղծել համապատասխան հարթակ։ Որպես տնտեսական գործակցության խթանման նախաձեռնություն 1992 թվականի հունիսի 25-ին Ստամբուլում տեղի ունեցած գագաթնաժողովի շրջանակում սկիզբ դրվեց Սևծովյան տնտեսական համագործակցությանը։ Նախաձեռնության կանոնադրությունը ուժի մեջ մտավ 1999 թվականի մայիսին եւ այն ձեռք բերեց միջազգային իրավաբանական կարգավիճակ։ Սևծովյան տնտեսական համագործակցությունը դարձավ լիարժեքորեն գործող միջազգային կազմակերպություն։ Նրա հիմնադիր պետություններն են Հայաստանը, Վրաստանը, Ալբանիան, Ադրբեջանը, Թուրքիան, Բուլղարիան, Հունաստանը, Մոլդովան, Ռումինիան, Ռուսաստանը եւ Ուկրաինան։ 2004-ին կառույցին է միացել Սերբիան, իսկ 2020-ին Հյուսիսային Մակեդոնիան։ Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության կենտրոնականը գտնվում է Ստամբուլում, որտեղ գործունեություն է ծավալում նրա միջազգային քարտուղարությունը։ Կառույցի պաշտոնական լեզուներն են անգլերենը, ռուսերենը եւ թուրքերենը։ Կազմակերպության նպատակներն են ընդլայնել տնտեսական համագործակցությունը անդամ երկրների միջև, նպաստել կայուն զարգացմանը եւ տարածաշրջանային կայունությանը, խթանել բարիդրացիական հարաբերությունները, փոխադարձ հարգանքը եւ վստահությունը անդամ երկրների միջև, նպաստել անդամ երկրների տնտեսությունների ինտեգրմանը եվրոպական եւ համաշխարհային տնտեսությանը։ Կազմակերպության անդամ երկրները համագործակցում են այնպիսի ոլորտներում, ինչպիսիք են գյուղատնտեսությունը, էներգետիկան, զբոսաշրջությունը, կրթությունը, տրանսպորտը, առևտուրը և կազմակերպված հանցավորության դեմ պայքարը։ Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպությունում որոշումներ կայացնող բարձրագույն մարմինը անդամ երկրների արտաքին գործերի նախարարների խորհուրդն է։ Այն տարին 2 անգամ հանդիպումներ է անցկացնում կազմակերպությունում նախագահող երկրում։ Նախագահությունը իրականացվում է ռոտացիոն սկզբունքով, այբենական կարգով եւ տևում է 6 ամիս։ Կանոնադրական մարմինների աշխատանքներին աջակցում է կառույցի քարտուղարությունը, այն ղեկավարում է գլխավոր քարտուղարը, որը կազմակերպությունը ներկայացնում է նաեւ միջազգային տարբեր հարթակներում։ Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպությունը բացի անդամակցությունից ունի նաև գործակցության այլ ձևաչափեր։ Ցանկացած պետություն կամ միջազգային կազմակերպություն, որը պատրաստակամ է գործնական աջակցություն ցուցաբերել կառույցի աշխատանքներին, կարող է դիմել կազմակերպության դիտորդ դառնալու համար, ինչի վերաբերյալ որոշումը կայացվում է խորհրդի կողմից։ Նման կարգավիճակ ունեն Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Գերմանիան, Իսրայելը, Համաշխարհային Բանկը, Եվրահանձնաժողովը եւ շատ այլ երկրներ ու կառույցներ։ Կազմակերպությունը ունի նաեւ անդամ երկրների խորհրդահանական գործակցության ձևաչափ՝ Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդահանական վեհաժողովը։ Այն կազմված է 76 խորհրդահանականից եւ կոչված է աջակցելու անդամ երկրների միջև օրենսդրական համագործակցությանը։ Գործում են նաև մի շարք հարակից մարմիններ, օրինակ Սևծովյան առևտրի եւ զարգացման բանկը, գործարար խորհուրդը, Սևծովյան հետազոտությունների միջազգային կենտրոնը եւ այլն։ Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպությունը կարևոր դեր է խաղում անդամ երկրների միջև տնտեսական համագործակցության միջոցով տարածաշրջանային կայունության եւ զարգացման խթանման գործում, չնայած քաղաքական բարդություններին եւ մարտահրավերներին։